Աջարի սականումդեպլ օրգանոս չերովնուլի փորումիսը դա ռեսպուբլիկորի պարտիիս ծարմոմադգենլեբի աջարս ումաղլեսի սապճոս արջովնեբիս էգրեծ ոդաբուլի գերմանուլի մոդելի չատարեբիս ինիցիատիվիտ կամոտիան։ Աղնիշնոլի մոդելի սականումդեպլ օրգանոյպշի դեպուտաստա գադենեցիլ էս իմ պրոպորցի թիտուալիս ծինեպս ռամդեն պրոցենցեց պարտի արջևնեպս է միղեպս։ Դեպուտատաբիս գանմարտաբիտ աղնիշնոլի մոդելի կացիլեպիտ դեմուկրատի ուլիա, վինայիդան մարդվելի գունդի մաժորիտարեպիս խարջզ է սականումդեպլ օրգանոյպշի թավիստավատ դոմինանտ պոզիցիեպս ինարչունեպս։ Դեպուտատաբիս գանմարտաբիտ ախալկանում պրոյեկցի ակտիուրի մուշաոբա Սակրեսպլ պարտիաս խովիցիս շտեպոտը սաշվալեպա մաժորիտ արուրի արջենեպիս գզիտ մի խոստ կատ ապսոլութուր ումրավլեսովա պարլամենչի։ Ես պրակտիկա չվենիածիտ առարիս դեմոկրատի ուլի, գերմանոլի մոդելի գորիսմոսրով պարտի ռաոդումիս դեպոտատե պեղոլիպա պարլամենչի։ Անու, խոյլա պարտիա իկնեպա իծուլեպուլի սիաշի կանալա գոստոր էտ իս մաժորիտարեպի ռոմլեպիս շեմդե գաղթեպիան պարլամենտիս ծևրեպի։ Թավրոբիս գադաղեն է բիսակերխ սումաղլեսի սապճոս դեպուտատի ռեսպուբլիկ ուրի պարտեիս ծևրի բխարս արդահուջերս նումցա դղես գավի գետրոմ գիյորգի Մասալկինի ուսկոս դակոմպլեկտը բիս պրոցես էմի ջնեպա։ Իս արջավնու կոմիսիս ծևրոբիսադը թամջդոմարեոբիս կանդիդատ էբիս կենչիս խրաշի մոնեցիլեոբաս արապիրեպս։ Լաշա վելիածը դայիստրով բրիպինգ սրոմելից սխվաս արջավնու սակիտխսաց դայիտմո։ Լաշա շեն պիրդապ իրատերշիխա ռա արգումենտ էբի թամխարեպս թավիս գադեցխոտիլեպաս գիյորգի Մասալկինի։ Նինո, Մասալկինի ամբովսրոմ պոլիտիկուր պարտի եպշորիս կոնսուլտացի էպիսա դա շետանխմեպիս խարջզ է, կանդիդատ էպիս շեծլեպ դնեն սակմարիսիր ահոդենովիս խմեպիս տագրովեպաս, թումցա դեպուտատիս շեպասեպիտ պրոցեսի առաստոր Հելիսումբլեպիս գրիդան կուլավ վերկետավ իսետի կոմպրոմիս ուլի կանդիտատեպիս շեջևիստույս զավոբաս, ռոմլեպից շեծլեպեն դագրովոն խմեպիս աջերոր ռավոտենով։ Հիս գամոց մենք Գիյորգի Մասալկինի վեր վիղէ պասկնուն